Կանայք բժշկներին դիմում են շատ բազմապիսի հարցերով, բազմատեսակ հարցերով, որ իրենց հետաքրքրում են իրենց առողջության հետ կապված։ Սակայն այս վերջին տարիներին ես նկատել եմ, որ երիտասարդ զույգերը ավելի շատ հարցումներ ունեն կապված հղիության արհեստական ընդհատման դեղորայքային եղանակի հետ։ Հղիության արհեստական ընդհատումը դա երևի ձեզ ավելի այսպես ժողովրդական բառերով ասած աբորտն է։ Գիտեք ինչ, սիրելի երիտասարդներ, այդ աբորտ կոչվածը անկախ այն բանից արվում է գործիքային եղանակով, թե դեղորայքային եղանակով, միևնույն է, նա հղի է բոլոր դեպքերում շատ ծանր բարդություններով կնոջ օրգանիզմի համար, երբեմն կապված նույնիսկ այդ անպտղություններիդ անդառնալի բարդություններով։ Շատ հաճախ թյուր տպավորություն կա, երբ խոսում ենք կանանց հետ, ասում ենք, իսկ դուք կյանքի ընթացքում որևէ անգամ դիմել եք արհեստական ընդհատման։ Ո՞վ, ինչ եք ասում, բժշկուհի ջան, մենք այդպիսի բան երբեք չենք արել, մի երկու-երեք անգամ դեղորայքով ընդհատվել է հղիությունը։ Սիրելիներս, այդ դեղորայքով ընդհատված հղիությունը նույնպես հղիության արհեստական ընդհատում է, որոնք բերում է մոտակա և հեռակա բազմաթիվ բարդությունների։ Եվ ամենածանրը գիտեք որն է, որ հետագայում այդ կինը ապրում է անընդհատ մեղքի զգացումով։ Որպեսզի այդ արհեստական ընդհատմանը դուք չդիմեք, խնդրում եմ, դիմեք խորհրդատվությանը բժշկի և ընտրեք այսօրվա այդ բազմաթիվ հակաբեղմնավորիչներից որևէ մեկը, որը ձեր օրգանիզմին ավելի ընկալելի, ավելի ընդունելի է ձեր համար։